Միացյալ Նահանգներում մարդիկ հաճախ որոշում են թողնել իրենց ապահով աշխատանքը քաղաքներում և փոխադրվել գյուղական շրջաններ, ուր նրանք գնում են ֆերմաներ և ապրուստ հայթայթում գյուղատնտեսությամբ զբաղվելով. 2006 թվականին Սեգրամուսինները այդ նպատակով փոխադրվեցին Տեխասի նահանգի Վալեր շրջանը և գնեցին Բլուհերն ֆերման, ուր Քրիստիան Սեգրը զբաղվում է այծերի խնամքով, իսկ Լիսան թանկարժեք սարքավորումներով կահավորված այս խոհանոցում զբաղվում է կատնարդյունաբերությամբ։ Մեր զբաղմունքը պարզապես հոբի չէ։ Մենք ծախսալիներ դերումներ ենք արել բիզնես սկսելու նպատակով։ Սեգր ամուսինները սրանից 5 տարի առաջ աշխատում էին քաղաքային շրջանում, սակայն ինչպես Քրիստիան Սեգրն է ասում, երբ ուրիշի համար ես աշխատում, թվում է, թե դու նրանց ավելին ես տալիս, քան ստանում ես նրանցից։ Իրենց ֆերմայում Սեգր ամուսինները այծի կաթը մշակելով պատրաստում են այծի պանիր և ապա այն վաճառում են տեղական ճաշարանների և հատուկ հաճախորդների։ Ամեն շաբաթ նրանք այծի պանիր են վաճառում նաև Հյուստոնի Ռայս համասարանին կից ֆերմերների այս շուկայում առողջարար և տեղական արտադրության սնունդ որոնող սպառողներին։ Հյուստոնի շուկան լի է թարմ սննդամթերք սիրող համարձակ հաճախորդներով։ Ոչ Լիսան և ոչ էլ Քրիստիանը գյուղատնտեսական ապրանքների արտադրության համար փորձառություն չունեին, սակայն դա նրանց չէր կասեցրել։ Ինտերնետային այս դարում մենք գիտենք, որ կարող ենք ամեն ինչ սովորել ինտերնետային Google ցանցի միջոցով։ Գյուղական փորձը նրանց սովորեցրել է ապրել տարվա եղանակներին հետևելով։ Ձմռան ամիսներին այծերը սնվում են կեսօրից հետո, ժամը 5-ին, որից հետո մենք նրանց կթում ենք և ապա նրանք քուն են մտնում։ Իսկ ամռանը, երբ օրը ուշ է մտնում, այծերին կթում ենք երեկոյան 9-ին։ Լիսան ասում է, որ իրենք այծերին համարում են իրենց ընտանիքի շարունակությունը։ Անասուններին ճիշտ խնամելը շատ կարևոր է, այլապես մենք չենք կարող այս աշխատանքը շարունակել։ Քրիստիան և Լիսա Սեգրներն այժմ լիովին ներգրավված են գյուղական իրենց կյանքում և բիզնեսում, և այնտեղից հեռանալու որևէ ցանկություն չունեն։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։